Դուք էլ ներկայացեք։ Մենք նես բանի համար չենք եկել, որ ինչ որ բան։ Պարոն վարչապետը, ոնց ուրիշին ասենք մի տարի։ Մենք հույսով ենք վարչապետը կլսի մեր ձայնը։ Հա, կլսի։ Գոնե մի 3 ամիս էլ երեխեքին կրճատի։ 3 ամիս շատ չէ։ Որ երեխեքն էլ իմանան իրանց էլ բաները։ Նույն դպրոց երեխեք, մի ամսվա տարբերություն, ուրիշ տարբերություն չկա։ Ես կարամ ասեմ միակ ղեկավարն է, միակ ղեկավարն է, որ իր տղեն ծառայեր է Աշոտը։ Ղարաբաղում ծառայեր է, ոչ թե ծառայ, կռվեր է։ Ես գիտեմ այդ սաղ։ Լրիվ գիտեմ։ Բայց ինքը, այո, Փաշյանի տղեն։ Լսեց կան։ Այո, Փաշյան Աշոտը կռվեր է, ոչ թե ծառայեր է։ Ես գիտեմ էդի, լրիվ գիտեմ։ Ուրիշ թագավորներ երեխեքը ոչ մեկ չի ծառայել։ Ասա, հիմի որ մոր փեշերի տակ պահկված են։ Հելերեն ուզում են վարչապետ դառնան, որ մեկ երեխենա ծառայ է։ Ոչ մեկը, ո՞վ է ծառայել, ինչ ծառայել։ Փաշյանը հոգի է տալիս մեր։ Չէ, Փաշյանի տղեն ծառայել է, ես գիտեմ։ Համար եք եկել, կոնկրետ դուք ում համար եք։ Մեր երեխի համար։